Հա, աշխատենք։ Պահորը մարդ ծուցակի թիվը կազմ 1822, այս պայիզ է ուծակ մոր առապես 235-ի սամար է։ Ակտերություն ինչպես է գնալ։ Նորմալ։ Իսկ որևէ միջադ է այս պահիզության։ Ոչ, բոլորը մի։ Պահման փորձ։ Չէ, բոլորը մի չէ։ Մի 4 մարդիկ են հրով, որոնք չեն կարողացել ինտրուլույն ընտրել, օգնել են, գրանցվել են, նորմալ ամեն ինչը ըստ կարգի արել են։